սպասենք, թե ինչ անենք։ Որ չի աշխատում։ Գիտեմ։ Գիտեմ։ Զբաղվես։ ՀՎԿ-ն։ Զբաղվես։ Որ մաքսիմում 35 ունենք։ Ուշմանը մի ասակ։ Բարև ձեզ հարգելի ներկաներ եւ արցանց մեզ հետեւող մեր գործընկերներ, այսօր կան առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի կարճ բրիֆինգը։ Նախ կխնդրեմ պարոն Թորոսյանին ներկայացնել այսօր տիրող իրավիճակը կորոնավիրուսային հիվանդության հետ կապված, ապա կանցնենք հարցու պատասխանի։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Ճիշտն ասած, կառավարության նիստին իհարկե որոշ մանրամասներ ներկայացրեցի, սակայն քանի որ այս ֆորմատը ունենք, կուզեմ եւս մեկ անգամ անդրադառնալ թե իրավիճակին, թե իրականացվող միջոցառումներին։ Ուրեմն ապրիլի 1-ի ընթացքում իրականացվել է 328 նմուշի հետազոտություն, որի արդյունքում 92 դրական տեստավորման արդյունք ենք ստացել։ 52 անձանցից կեսից ավելին մեզ ի սկզբանե հայտնի անձինք են, որոնք եղել են կամ մեկուսանում, կամ ինքնամեկուսացման վայրում, կամ շփման մեջ նախկինում հաստատված դեպքերի հետ։ Իհարկե կան նաև նոր օջախներ, չակերտավոր, հատկապես Բերովի դրսից մեր հայրենակիցների միջոցով, որոնք մեր կարծիքով բավական վաղ են հայտնաբերվել եւ նրանց շփման շրջանակը թեև հիմա պարզվում է, սակայն մեր կարծիքով այդքան էլ լայն չէ։ Սակայն հաշվի առնելով իհարկե այս թվերը, պետք է առավել քան զգոն լինենք դրա տարածումը կանխարգելելու համար, այսինքն
ինչպես վարչապետը նշեց, կառավարության նիստին իհարկե պետք չի խոճապի մատնվել, սակայն մեր կողմից խորտրվող տեղաշարժման սահմանափակումները եւ այլ գործողություններ հիգենայի հետ կապված ձեռքերը լվանալու, փրշտալու, հազալու եւ այլն հիգենայի եւ ընդհանրապես իշխանարարի քիչ շփվելու պետք է կրկնապատկել, եռապատկել, հնարավորինս այնքան անել, որ մենք կարողանանք կոտրել դրա տարածումը, քանի որ այլ տարբերական հայտնաբերել եւ տարածման ուղիները կոտրել կանխարգելի ճառումով պարզապես չկա։ Եվ հետեւաբար եւս մեկ անգամ կոչ եմ անում վերաբերվել այս ամենին շատ լուրջ եւ սեփական պատասխանատվության զգացողությամբ, քանի որ սա բոլորիս խնդիրն է եւ վտանգի տակ, իհարկե մենք ասում ենք, որ երիտասարդ ավելի շարժուն քաղաքացիները այդքան էլ չեն, սակայն նրանց միջոցով մեր քրոնիկ հիվանդություններ ունեցող քաղաքացիները եւ տարեց քաղաքացիները մեծ վտանգի տակ են, ինչպես երեք հայտնել էինք, ցավոք սրտի եւս մեկ մահ ունենք, մահվան դեպք մեր 89-ամյա քաղաքացու, որի կյանքը չհաջողվեց փրկել թե տարիքի թե ուղեկցող քրոնիկ ծանր հիվանդությունների պատճառով, եւ հենց նաեւ նրանց պաշտպանելու համար մենք պետք է կոտրենք տարածման շղթաները։ Ունենք նաեւ երկու առողջացած դեպք, որոնք երեք դուրս են գրվել եւ հույս ունենք, որ ամեն օր առողջացած դեպքերի թիվը կշատանա, առողջացած քաղաքացիների թիվը, քանի որ մոտենում ենք նախկին մեծաթիվ հայտնաբերումների 14-օրյա ժամկետին։ Ուզում եմ տեղեկացնել, որ պայքարի շրջանակներում 16 հյուրանոցային համալիրներում եւ հանգստյան տներում կան մեր քաղաքացիներ պահվող, որոնց մի մասը դրական, բայց թեթև ընթացք ունեցող հիվանդությամբ են, իսկ մյուս մասը պարզապես կոնտակտավորներ են։ Սա ասում եմ, որպեսզի պատկերացնեք այն միջոցառումների ծավալը, որոնք որ իրականացվում են, այդ ամեն հյուրանոցը ենթադրում է անձնակազմ հատուկ դրա համար, համաճարակաբան, բժիշկ, մատակարարումների գծով մասնագետներ, եւ այդ համակարգը շատ արագ է ծավալվում, կարծես պատերազմական դրության ժամանակ, երբ որ նոր հզորություններ են մոբիլիզացվում թշնամուն դիմակայելու համար, մեր դեպքում էլ այսպիսի ռեսուրսներ են մոբիլիզացվում։ Նաև 9 բժշկական կենտրոններ արդեն ամբողջությամբ ներգրաված են այս հիվանդության դեմ պայքարի գործում, որից ամենամեծը այսօր վաղվանից կվերցնի իր վրա, կարելի ասել ամենամեծ բեռը, դա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնն է, Հայաստանի ամենամեծ մահճակալային ֆոնդ ունեցող հիվանդանոցը։ Իհարկե խոսքը վերաբերում է միայն ստացիոնար մասնաշենքին, որտեղ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնը ունի ծննդատան մասնաշենք եւ պոլիկլինիկական մասնաշենք, դրանք շարունակեն իրենց բնականոն աշխատանքը, նրանք աշխարհագրորեն իրարից բավական հեռու են եւ վտանգ չկա որևէ վարակի ներթափանցման հիմնական մասնաշենքից դեպի կողքի մասնաշենքերը։ Դրա այս ծառայությունների շրջանակներում լրիվ զրոյից նաև այլ հիվանդանոցներ են մոբիլիզացվել եւ կադրերով եւ սարքավորումներով եւ հագեցվել եւ շատ արագ շինարարությունը իրականացվել, այսինքն կրկին պատերազմական տրամաբանությամ ծավալվում է մի նոր առողջապահական համակարգ, որպեսզի հիմնական առողջապահական համակարգը շարունակի իր ծառայությունը մնացած այլ հիվանդություններով մեր քաղաքացիներին, որտեղ մենք նաև չենք կարող թույլ տալ, որպեսզի հիմնական առողջապահական համակարգի ծանրաբեռնվածության պատճառով այս հիվանդություն ունեցող մեր քաղաքացիների դուժեն մեր մյուս քաղաքացիներ, որոնք որ ունեն այլ հիվանդություններ։ Երևի այսքանը, որ մեկ է մի թիվը ասեմ, երևի փաստացի հաստատված դեպքերի թիվը 663 է եւ այսքանը հավանաբար, եւ պատասխանենք հարցերին։ Շնորհակալություն, ընդհարցեմ առաջին հարցը Արմ Դեյլի AM Դուսյա Ղազարյանը հարցնում է. Պարոն Թորոսյան, ինչով է պայմանավորված դեպքերի այսօրվա թռիչքաձև աճը, երեք ընդամենը 39-ով էր ավելացել, վիրուսի պիկը երբ կլինի մեզ մոտ, ըստ ձեր կանխատեսման կարող եք ներկայացնել սեռատարիքային կազմը, վարակվածների հատկապես հետաքրքիր են խոցելի խմբերը, մեծասակներ, երեխաներ, հղիներ, ընդհանուր առմամբ, եթե ամփոփելու լինեք, քանի օջախ ենք ունեցել վարակի տարածման Էջմիածին 400 դրամաս մեղրի դեպք, եւ քանի դեպք կա, որ վարակման աղբյուրը կոնտակտավորները դեռ չեն պարզվել։ Ես անկեղծ ասած մի առանձին դասախոսության թեմա էր, բայց փորձեմ հերթով պատասխանել, որտեվ
բազմաթիվ հարցեր կային։ Ուրեմն Թրիշկաձև աճ ես չէի անվանի, պարզապես կանվանեի այսօր ավելի շատ դեպքեր, քան 3։ Պայմանավորված է նրանով երկու հանգամանքով։ Նախ իհարկե կա վարակի տարածում, որը ոչ մեկ չի կարող հերքել, եւ կան նոր օջախներ, հատկապես Բերովի, ինչպես նաեւ նախկինում եղած օջախներից նոր օջախների առաջացում, ինչպես նաեւ պայմանավորված է մեր կողմից ամեն օր կատարվող տեստավորման թվի աճով։ Հաջորդ հարցը՝ պիկի կանխատեսում անել հնարավոր չէ, եւ պիկ կարող է լինել ցանկացած պահի, այսինքն պիկը միշտ երևում է post-factum, երբ որ արդեն դու սկսում ես ունենալ ամեն օր նվազող դեպքեր, եւ եթե մենք ազգովի այդ բոլոր միջոցառումները իրականացնենք, մենք էլ շարունակենք հայտնաբերումները եւ ինչ որ մի պահից սկսենք ամեն օր ավելի քիչ դեպքեր արձանագրել, մենք կարող ենք ասել, որ օրինակ 3 չառաջի օրը վիրուսի պիկն էր եւ մենք այսուհետ ունենալու ենք միայն անկում, կանխատեսել այդ օրը մենք այս պահին չենք կարող, բայց մենք ամեն ինչ պետք է անենք, որ այդ օրը մոտենա։ Այսինքն մեր խնդիրը կանխարգելիչ եւ բուժական եւ հիմնած հիմնականում կանխարգելիչ միջոցառումների եւ ոչ միայն մեր կողմից իրականացող կանխարգելիչ միջոցառումները, այդ պիկը շուտ տեսնելն է, ինչքան հնարավոր շուտ։ Կարող ենք ներկայացնել սերատարիքային կազմ եւ խոցելի խմբեր, ենթադրում եմ, որ կարելի է ինչ որ մի օր պարզապես ներկայացնել, այդ անպայման հաշվի կառնենք, անենք։ Երեխաներ քիչ կան, հղիներ կան, էլի քիչ թվով, որովհետև եթե ազգամնակության մեծ թիվ է ընդգրկվում, արդեն տարբեր տեսակի մարդիկ են լինում։ Կան իհարկե տարեցներ, որոնք որ ավելի ռիսկի խմում են, եւ նաեւ քրոնիկական հիվանդությամբ պացիենտներ, բայց պացիենտների մոտ 80%-ը գրեթե ասիմպտոմ է, այսինքն կամ շատ թեթև ջերմություն ունի, կամ ունեցել է եւ հիմա չունի, կամ ոչ էլ ունեցել է, պարզապես որպես ռիսկի խումբ հետազոտվել է, պարզվել է, որ նրանք դրական են։ Դա իհարկե չի նշանակում, որ նրանք ամբողջությամբ թե իրենց առողջության համար եւ թե կողքիների համար անվտանգ են, որտեվ միևնույն է, նրանք պետք է մնան հսկողության տակ, ինչքան հնարավոր է, որպեսզի եթե բարդություն լինի կամ բարդացում, ապա մենք արագ զբաղվենք առողջական խնդիրներով, եւ երկրորդը, որպեսզի նրանք չփոխանցեն հիվանդությունը մեր քրոնիկական հիվանդություններով քաղաքացին եւ տարես քաղաքացիներին։ Ընդհանուր առմամբ աղբյուրների թիվ հիմա չեմ կարող նշել, բայց դրանք շատ են, որովհետև առաջի մի քանի աղբյուրներից բազմաթիվ նոր աղբյուրներ են առաջացել, եւ ինչպես նշեցի, նաեւ մենք հենց այսօր ունենում ենք Բերովի դեպքեր, օրինակ Բեռնատար վարորդների կողմից, Հայաստանի սահմանահատող ինքնաթիռով վերադարձող մեր քաղաքացիների կողմից, որոնք այն առնվազն այն դեպքերը, որ մենք հաստատել ենք, հիմնականում սահմանային անցակետերում են հայտնաբերվում եւ արագ մեկուսացվում եւ տեղափոխվում են համապատասխան հիվանդանոցներ կամ մեկուսացման վայրեր։ Ալտերնատիվ AM պարոն Թորոսյան, կառավարության նիստի ընթացքում վարչապետը նշեց, որ մեզ մոտ իրավիճակը վերահսկելի է, որն է լինելու այն շեմը, որից հետո դուք կհայտարարեք, որ իրավիճակն այլևս վերահսկելի չէ։ Չէ՞ որ վերջին 3 օրվա ընթացքում ունենք շուրջ 200 վարակված եւ ընդամենը 3-ից 4 ապակինված, կարծում եմ այս հարցին արդեն պատասխանեցիք, եթե բայց կուզենամ անդրադառնալ, որովհետեւ շատ կարեւոր հարց է։ Իրականում կա նման կետ, երբ որ մենք կասենք, որ այլևս հնարավոր չէ, օրինակ, գնալ ցանկացած նոր դեպքի հետևից, գտնելու, թե նա որտեղից է առաջացել եւ ում հետ է շփվել, բայց մենք դեռ հեռու ենք այդ կետից, եւ մեր խնդիրն է այդ կետը հեռացնել կամ այնքան հեռացնել, որ երբեք չհասնենք դրան։ Բայց եթե դա հնարավոր չլինի անել տարբեր պատճառներով, թե օբյեկտիվ, հիմնականում օբյեկտիվ, որովհետև վիրուսը շատ հաճախ տարածվում է նաև ասիմպտոմ եղանակով եւ դժվար է լինում հայտնաբերել բոլոր կոնտակտներին կամ բոլոր հիվանդներին, ապա գալու է մի պահ, երբ որ առողջապահական համակարգը զբաղվում է միայն միջին ծանրության պացիենտներով եւ թեթև ծանրության պացիենտներին պարզապես խորհուրդ է տրվելու կամ ցուցվելու է բուժվել տանը, նման մոտեցում որդեգրել են արդեն աշխարհի շատ երկրներ, եւ մեր խնդիրն է չհասնել այդ կետին եւ ոչ թե սпасել դրան, ու մեր հասարակության պետական կառավարման ապարատի ամբողջ ջանքը պետք է ներդրվի այդ կետը անհասանելիորեն հեռացնելու համար։
եւ դրանում նաեւ այդ ամբողջի կարեւորությունը այս մեր գործողությունների։ Հարցը շարունակում է ալտերնատիվ ԵՄ-ը արդյոք քննարկում է առողջապահության ոլորտում օպտիմալացման ենթարկված բուժհաստատությունները կրկին շահագործելու եւ այդ կառույցների բուժանձնակազմին կորոնավիրուսի դեմ պայքարում ընդգրկելու հարցը։ Մի հարց էլ Գալա հեռուստաընկերությունից կարդամ, հնարավոր տարբերակ է, որ Հայաստանում բոլորին թեստավորեն։ Բայց չարժի հարցերը խառնել, որ տվյալից տարբեր են, բայց լավ փորձեմ պատասխանել։ Ես իրականում արդեն պատասխանել եմ այդ հարցին, երևի լրագրողները կամ ընդհանրապես մեզ հետևողները այդքան էլ ուշադիր չեն, որովհետև ես նշում եմ հիվանդանոցների անուններ, որոնք որ պրակտիկորեն չեն աշխատել, կամ աշխատել են շատ թեժ ծանրաբեռնված, կամ լրիվ ուրիշ ուղղվածություն են ունեցել, բայց առողջապահական համակարգում այդքան էլ կարևոր դեր չեն ունեցել, ու մենք հենց այդպես է գնում ենք, այսինքն փորձում ենք մոբիլիզացնել այնպիսի բժշկական կենտրոններ, որոնք էական բեռ չէին կրում նախկինում, ենթակային օպտիմալացման, բայց հիմա նոր իրավիճակով պայմանավորված չեն օպտիմալացվելու, հակառակը վերանորոգվում, վերազինվում եւ կադրերով հագեցվում են։ Իհարկե կան նաեւ այլ բժշկական կենտրոններ, որոնք որ հնարավոր կլիներ վերականգնել, մոբիլիզացնել, բայց նրանց ֆիզիկական եւ կադրային եւ բժշկական սարքերով հագեցվածությունը մեզ հուշում էր, որ դա հնարավոր կլիանել օրինակ 1 կամ 2 տարում, ինչը մեր համար այս պահին ընդունելի չի, եւ մենք վերցրել ենք այնպիսի բժշկական կենտրոններ, որտեղ հնարավոր է ամբողջական գործարկում օրինակ 1-2 շաբաթում, եւ մեր ամբողջ ներուժը ներենք դրել հենց դա անելու համար, եւ նորից եմ կրկնում, օրինակ նույն ինֆեկցիոն հիվանդանոցն է, ամբողջությամբ չասեմ, բայց շատ էական փոփոխությունները ենթարկվել սարքերով եւ հագեցվածությամբ եւ շինարարությամբ, օրթոպեդիան հենց հիմա ընթացքի մեջ արդեն մի քանի բաժամունք վերանորոգվել եւ վերազինվել են ոստիկանության հոսպիտալը, Աստվածամայրի ծննդատունը, Արտաշատը պատրաստ է եղել, Սուրբ Գրիգոր Լուսավորիչը պատրաստ է եղել, Կապանի բժշկական կենտրոնի մի մասնաշենքը ամբողջությամբ վերանորոգվել, մոտ 50 մահճակալանոց, այսինքն եթե անկեղծ ասեմ, եւ դա մեր համակարգի բոլոր մասնակիցների արժանիքն է, նման հսկայածավալ միաժամանակյա ծավալում առողջապահական համակարգի կամ ենթահամակարգի մի գուցե եղել է պատերազմական դրության ժամանակ 90-ականներին, այդ դրանից հետո երբևէ չի եղել նման ծավալում։ Գալա հեռուստաընկերություն 3 օպերային երգչուհի էր մահացել։ Ինչ պատասխանեցի։ Հա, արդյոք հնարավոր է, որ Հայաստանում բոլորին թեստավորեն։ Գիտեք, տեսականորեն հնարավոր է, գործնականորեն ոչ, առնվազն տեսանելի ապագայում, եւ այստեղ կա նաեւ երկրորդ հարցը, դա ինչ կտա մեզ։ Այդ պահին վիրուսի բավական մեծ ծանրաբեռնվածություն ունեցող անձանց մոտ կտա դրական արդյունք, որից հետո մենք կարող ենք որոշել, օրինակ նրանց մեկուսացնենք, բուժենք կամ ոչ մի բան չանենք, որտեվ օրինակ էլ տեղ չկա հիվանդանոցներում, բայց մնացած բացականների մասով մենք ոչ մի երաշխիք չունենք, որ իրանց մոտ այդ վիրուսային ծանրաբեռնվածությունը չի արտահայտվի օրինակ 2 կամ 3 օր հետո տեստավորումից։ Դա նշանակում է, որ մենք ամբողջ ազգաբնակությանը պետք է պարբերաբար տեստավորենք եւ ոչ թե միանգամից։ Ուրիշ խնդիր է տեստավորման ծավալների ավելացումը ցուցումներով, գոնե բժշկական, որովհետեւ եթե բժշկական ցուցում չկա, տեստավորումը նորից եմ կրկնում, բերում առաջացնում է մյուս հարցերը, ինչքան հաճախ տեստավորել։ Եվ մենք գնում ենք իմ ասած ճանապարհով, մենք մեծացնում ենք մեր հզորությունները տեստավորման եւ շուտով կհասնենք տենց օրական 400-ից 500 տեստի, իսկ մի քիչ ավելի ուշ նոր սարքավորումների ձեռբերումից հետո մենք կարողանանք մոտ 1500 տեստ անել օրական։ Գալա հեռուստաընկերություն 3 օպերային երգչուհի էր մահացել, նշվեց, որ թոքաբորբից եւ որ նա չէր դիմել բժշկի։ Ինչ աշխատանք է տարվել պարզելու, կորոնավիրուսից է մահը վրա հասել, թե ոչ, շփման շրջանակ պարզելու, մեկուսացնելու ուղղությամբ քայլեր արվել են։ Այդ ինձ թվում է դուք պետք է պատասխանեք այդ հարցին, որտեղ դուք եք զբաղվել։ Այո, ես խոսել եմ երկչուհու հարազատների հետ, ուզում եմ նշել, որ այստեղ անձնական եւ բժշկական գաղտնիք պետք է պաշտպանվի, ես չգիտեմ, որ լրատվամիջոցներ դա հանրայնացրել,
Ուզում եմ նշել, որ գինը ապրել է տանը միայնակ, ունեցել է թոքաբոր, չգիտեմ ունեցել է թոքաբոր, թե չէ, որովհետև դա պետք է հաստատի դիահերձանը եւ չգիտեմ դա արդյոք հանրայնացնելու է թե ոչ։ Ամեն դեպքում շտապօգնության կանչ է գրանցվել, գնացել են բժիշկները, հրավիրել են երկչուհուն, որպեսզի նա անցնի տեստավորում եւ հոսպիտալացվի, վերջինս այդ պահին հրաժարվել է եւ ասել է, որ առավոտյան կդիմի հիվանդանոց, ինչից հետո առավոտյան արդեն մահը վրա է հասել, արդեն իրենց շրջանակը այո պարզվում է, քույրը վատ առողջ է եւ մեր մասնագետները կապ են հաստատել վերջինիս հետ։ Մյուս հարց։ Մեդմեդիայի եմ, պարոն նախարար, առողջական ինչ վիճակում են գտնվում հավաքակի 14 վարակված աշխատակիցները, կենտրոնում նոր վարակակիրներ կան, արդյոք համալրվում է բուժաշխատողների ցանկը, դեռ 3 հայտարարեցիք, որ անհրաժեշտ են բուժաշխատողներ։ Աշխատակիցները հավաքակի բարեբախտաբար իրենց լավ են զգում եւ մեր Երևանի մասնաճյուղի մասն է խոսքը։ Գրեթե ամբողջությամբ փոխարինվել են նրանք մեր այլ մասնաճյուղերի աշխատակիցներով, որպեսզի մասնաճյուղը շարունակի իր բնականոն աշխատանքը, քանի որ այս կանխարգելիչ միջոցառումների, կոնտակտավորների հայտնաբերման, տեստավորման գրեթե ամենամեծ բեռը հենց Երևանի մասնաճյուղի վրա է, որտեղ Երևանում են ամենամեծ թվով առնվազն այս պահին վարակակիրները։ Շարունակում են հարցը, Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում ստեղծված վիճակը իրարանցում է ստեղծել հանրության շրջանում, ինչու են նման քանակի մահճակալներ տեղադրվել, արդյոք վարակի բռնկման նոր շրջան է նախատեսվում, ինչպես արդեն հայտարարվել է, այս երրորդ հարցնա, եկեք պատասխանեմ։ Նախ չի նախատեսվում, մաքսիմում հնարավորա, որ կանխատեսվի։ Եվ ուզում եմ տեղեկացնել, որ մահճակալներ նախատեսվում են ոչ միայն Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամարգային համալիրի սպասասրահում, այլև Հայաստանի բոլոր մարզերում առանձնացվել են մարզադահլիճներ, դահլիճներ, որոնք անհրաժեշտության դեպքում վերածվելու են հոսպիտալների, միջին ծանրության պացիենտների համար, միգուցե նաև ծանր պացիենտների համար։ Մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած սցենարի, եւ դրա մեջ որևէ տարօրինակ բան չկա, ավելին տարօրինակ կլիներ, եթե այդպիսի սցենարներ չքննարկվեին, քննարկվում են շատ ավելի վատ սցենարներ նաև, ինչպես շատ երկրներում, երբ որ հնարավոր է ընդհանրապես հիվանդանոցներում, այդ թվում մարզադահլիճներում տեղ չլինի պացիենտներին բուժելու համար, եւ հենց դրանով է կարևոր մեր բոլորի բարձր պատասխանատվության զգացումը դա թույլ չտալու համար։ Բայց եթե այդպիսի իրավիճակ ամեն դեպքում զարգանա, մենք պետք է պատրաստ լինենք դրան, ինչպես ասում եմ, ցանկացած արհավիրքի, պատերազմի, երկրաշարժի, չգիտեմ, ջրհեղեղի, արտակարգալ իրավիճակների դեպքում։ Համաճարակը ոչնչով չի տարբերվում իմ թված մյուս մասսայական զանգվածային արհավիրքներից։ Իրավունք թերթ, պարոն նախարար, Պարետի կողմից բազմիցս հայտարարվել է, որ խուճապային տեղեկությունների տարածումն արգելվում է, սակայն ձեր կողմից հնչեցին հետևյալ նախադասությունները. Տղամարդիկ 2.5 անգամ ավելի շատ են մահանում, քան թե կանայք, նաև նշում եք, որ ծխող անձինք ամենաշատն են մահանում, արդյոք հետևյալ նախադասությունները խուճապ չեն առաջացնում հանրության շրջանում։ Ոմանց շրջանում միգուցե խուճապ են առաջացնում, բայց հանրության շրջանում կարծում եմ զգուշավորություն պետք է առաջացնեն այդ ամեն ինչից հրաժարվելու, ավելի առողջ կենսակերպ վարելու և իրենց պոտենցիալ վատարացումը վարակի դեպքում կանխարգելելու համար, ինչպես կաներ ցանկացած ողջամիտ մարդ, ինչ մասնախոսք չեմ հասկանում։ Banks News AM, ինչով եք բացատրում այն հանգամանքը, որ հարևան Վրաստանը, չնայած ունի տուրիստական ավելի մեծ հոսք, գրանցված դեպքերի քանակը գտնվում է անհամեմատելի ցածր մակարդակում։ Նախ ուզում եմ ասել, որ Վրաստանը ունեցել է ավելի մեծ տուրիստական հոսք եւ ոչ թե ունի, որտեղ Վրաստանը հիմա չունի ընդհանրապես որևէ տուրիստական հոսք, ինչպես չունի նաեւ Հայաստանի Հանրապետությունը, այսինքն Վրաստանի ներգնա բոլոր ճանապարհները փակեն, ինչպես Հայաստանի բոլոր ճանապարհները բացառությամբ սեփական քաղաքացիների վերադարձի նույնը վրա, այսինքն մենք նույն մեխանիզմներն ենք օգտագործում, նույնը կարելի ասել նաև բեռնափոխադրումների համար, այսինքն Վրաստանում էլ են բեռնափոխադրումները թույլատրված, Հայաստանում էլ են թույլատրված։ Ինչ վերաբերում է դեպքերի թվին, դա իհարկե նախ մեր գործընկերների աշխատանքի արդյունքն է, որը պետք է բարձր գնահատել, բայց նաև համաճարակ հարակաբանական հետքի խնդիր կա, եթե եւ նաեւ պատահականության,
Երջանիկ պատահականությամբ, օրինակ իրանց մոտ մի 500 հոգանոց արտադրամասում վարակ չի եղել կամ մի, չգիտեմ, 100 հոգանոց միջոցառման խնջույքի ժամանակ, դրա համար իրանց մոտ թվերը փոքր են, եւ ես հույս ունեմ, որ այդպես է կշարունակվի մեր հարևան, մեր բարեկամ երկրում, եւ նաեւ հույս ունեմ, որ մենք նույնպես կկարողանանք պահել ցածն ու եղած թվերի կամ դրան շրջանակում մեր թվերը, բայց նորից այս ամեն ինչը հանգում է նրան, որ սա կոլեկտիվ եւ համազգային խնդիր է, որ մենք բոլորս պետք է լուծենք կոտրելու աճի տեմպը եւ հարթեցնելու կորը, որի մասին խոսվում է շատ վաղուց, այսինքն համաճարակի սկզբից ամբողջ աշխարհում, մի պարզ պատճառով, որպեսզի մենք կարողանանք փրկել ավելի շատ կյանքեր։ Անի Վարդանյան, այսօր ԵՄ պարոն Թորոսյան Գեղարքունիքն այս պահին միակն է, որտեղ չկա կորոնավիրուս, սակայն 3 մարտունի բնակիչներից մեկի մոտ կասկածվել է կորոնավիրուս, նմու շարում է կատարվել։ Խնդրում եմ տեղեկություն տալ այս դեպքի մասին, քանի որ քաղաքում խուճապ կա, թեստի պատասխանը դրական է, շնորհակալություն։ Նախ միանշանակ է, որ մենք անձնավորված տվյալներ չենք հայտնելու, եւ չենք հայտնել եւ չենք էլ հայտնելու, եւ Գեղարքունիքի այս պահին միակ մարզդինելը դա այնպես որպես այդպեսին առավելություն էլ չէ, եւ կարելի հանգի սպասել, որ օրինակ թե նշած անձնավորությունը, թե վաղը որևէ մեկ այլ քաղաքացի հնարավոր է ունենա դրական տեստ, եւ դա որևէ կերպ Գեղարքունիքը ավելի անվտանգ տեղ չի դարձնում, հակառակը դրդում է, որ շարունակեն պահպանեն այն բոլոր կանոնները, որ մենք խնդրում եւ կոչ ենք անում, որպեսզի հնարավորինս բոլոր մարզերում կամ դեպք չեղած մարզերում դեպքեր չարձանագրվեն կամ արձանագրված մարզերում դրանք լինեն ավելի ցածր։ Իսկ մարզային վիճակագրությունը մեր տվյալների ամփոփումից հետո հավանաբար կթարմացնենք նաեւ հանրային հանրության համար, եւ այդ ժամանակ պարզ կլինի, որ մարզում քանի հոգի ունենք։ Միգուցե նաև մտածում ենք ավելի ցածր բաժանման մակարդակի վրա այլ ցույց տանք, քաղաք, գյուղ, մտածում ենք որոշում կայացնենք, կներկայացնենք։ Անալիտիկ եմ, Հայաստանը երբ է ձեռք բերել կորոնավիրուսի թեստերի առաջին խմբականակը, չհաշված ՌԴ-ի կողմից ստացած նվիրատվությունը, քանի թեստ է ձեռք բերվել այս ընթացքում, եւ խնդրում ենք կոնկրետ նշել, թե ինչ թեստեր են ձեռք բերվել, քանի ռապիդ, քանի լաբորատոր, ինչպես նաեւ որ երկրների արտադրության թեստեր են, այս պայմանությամբ քանի թեստ է օգտագործվել, քանի թեստ ունենք։ Ես իհարկե մեծ հաճույքով կպատասխանեի այդ հարցին, որը ավելի շատ գրավոր հարցման եւ մեր հաշվապահությունը քրքրելու ֆորմատում էր։ Առաջարկում եմ գրավոր ներկայացնել մեր այս ծանրաբեռնված վիճակում, մենք երևի կգտնենք մի 10 րոպե այդ թվերը ներկայացնելու համար։ Ինչպես եւ ինչ տրանսպորտային միջոցներով են մարդիկ տեղափոխվում մեկուսարան, ինչու կորոնավիրուսին բնորոշ գանգատներով մարդկանց չեն թեստավորում։ Նախ կորոնավիրուսին բնորոշ գանգատներով մարդկանց տեստավորում են օր-օրի ավելի շատ, եւ այդ բնորոշ հանգամանքը հիմնականում պետքա որոշի բժիշկը եւ ոչ թե միայն քաղաքացին, եւ նորից եմ կրկնում, դրանց թիվը տեստավորման շատանում է։ Երկրորդը, տեղափոխման տարբեր եղանակներ կան, լինում է հաճախ նաև ինքնադիմելիություն, երբ որ քաղաքացին ինքը իր մեքենայով կամ ոտքով, չգիտեմ, դիմում է բժշկական կենտրոն, եւ եթե կասկած կա կորոնավիրուսի, ինքը տեղում սպասում է, վերցում է նմուշը, մինչեւ պատասխանը գա, հաճախ լինում է նաև սպասման այլ վայր, որը արդեն տեղափոխվում է բժշկական տրանսպորտով, եթե իրամոտ ծանր վիճակ չի լինում, այսինքն մենք որպեսզի բեռնաթափանք ինֆեկցիոն հիվանդանոցի ընդունարանը, հարակից հյուրանոցներից մեկում ենք հիմնականում տեղավորում քաղաքացիներին, մինչև պատասխանը տեստի, որը կարող է տևել 24-ից մինչև 48 ժամ, դա ամբողջ աշխարհում մոտավորապես այդպես է։ Նաև լինում է միանգամից շտապօգնության մեքենայով տեղափոխում հիվանդանոց, եթե մենք ի սկզբանե գիտենք, որ այդ քաղաքացին կամ հաստատված դեպքով է, որտեղ լինում է նաև նմուշառում այլ վայրերից, օրինակ այլ հիվանդանոցներից, հիմա հաճախ նմուշառում նաև կատարում ենք տներից, եթե քաղաքացին այդ պահին չի կարող ասնել հիվանդանոց, որպեսզի արագ տեղի ունենա, իսկ կոնտակտավորներին, որոնց մոտ հաստատված դեպք չկա, տեղափոխվում է սովորական տրանսպորտով կամ էլի շտապօգնության մեքենայով, եթե մի քանի հոգի կտեղավորվի, կամ մեծ ավտոբուսներով, միկրոավտոբուսներով, որոնք որ հատուկ դրա համար աշխատում են։
panarmenian.net ավելի վաղ նշված 3 հոգուց բացի այլ վարակված բուժծառայողներ կան թե ոչ հիմա կդժվարանամ թիվը նշել բայց կան եւ ավելանում են եւ դա իհարկե ցավալի է բայց նաեւ անխուսափելի նաեւ հետաքրքիր դան ցավեշտալի դեպքեր կան որ երբեմն բուժաշխատողները ոչ թե աշխատանքի վայրում են վարակված լինում շփվելով պոտենցիալ վարակակիրների հետ այլ այլ իրանց կենցաղային շրջանակներում որոնք պարզվում են եւ մեկուսացումներ են տեղի ունենում Սա մեր հիմնական խնդիրներից մեկն է, որ մենք պետք է պաշտպանենք բուժաշխատողներին, ապագայում նրանցից կողմից ծառայությունների շարունակականությունը ապահովելու համար, բացի նրանից, որ նրանք մեր քաղաքացիներ են, նրանք այս պահին մեր ամենա չեմ ուզում նստեմ ասնել ուրիշներին, բայց ամենակարևոր քաղաքացիներն են։ Սպուտնիկ Արմենիան Էլի Դանիելյանը հարցնում է մարզահամերգային համալիրից բացի կան Հայաստանում այլ նման կառույցներ ոչ մասնագիտական բուժ հիմնարկներ որոնք նույն կերպ վերածվել են հիվանդանոցային տարածքների հա արդեն պատասխանեցիք շատ-շատ են մեր հարցերը Վերջի հարցը Մի վարկյան Այդտեղ բոլորը կարդացել ենք։ Ազատություն ռադիոկայանից Նարինե Ղալեչյանը հարցնում է. Արդյոք ծանր վիճակում գտնվողները հիմնականում ուղեկցվող քրոնիկ հիվանդություններ ունեն։ Արհեստական շնչառական քանի սարք ունի Հայաստանը եւ քանիսն է կոնկրետ օգտագործվում, քանիսն ենք ձեռք բերելու եւ էլի մարզահամերգային համալիրի մասին է պատասխանեցիք ավելի շուտ։ Վերջում առաջի երկու հարցին պատասխանենք եւ երևի ամփոփենք։ Ծայրահեղ ծանր, եթե առավոտյան տվյալներով կարծես թե 5-ը ունենք, որոնք 5-ն էլ արհեստական շնչառության սարքավորման են միացրած, 4-ը բավական տարեց մեր ավագ սերնդի քաղաքացիներ են, որոնք որ ունեն քրոնիկ հիվանդություններ եւ միայն մեկն է, որ երիտասարդ է, սակայն նրա հիվանդությունների շրջանակը պարզման ընթացքում է քանի շատ ատիպիկ թոքաբոր բետանում եւ վիճակը ծայրահեղ ծանր է եւ բժիշկները բոլորի կյանքի համար պայքարում են եւ ընդհանրապես այո այդ տրամաբանությունը կա մենք ինքներս տեսնում ենք տարիքի եւ քրոնիկ հիվանդությունների հետ ուղիղ կապը դա շատ բացատրելի է բժշկագիտության տեսանկյունից քանի որ օրգանիզմը պարզապես չի կարողանում իր այլ թուլացած ռեսուրսների պատճառով պայքարել վիրուսի կողմից առաջացած այդ պաթոգեն օղակների դեմ, հատկապես թոքերի խնդիր ունեցող քաղաքացիների, քանի որ վիրուսը խոցում է հենց թոքերի ալվեոլները, որոնք որ իրականացում են այդ թթվածնի փոխանակությունը թոքի միջոց թոքերի միջոցով դեպի արյուն եւ թոքաբորբի առաջացման պատճառով պարզապես տեղի չի ունենում այդ թթվածնի փոխանցումը արյուն եւ մահ վրա հասնում դրա պատճառով եւ արհեստական շնչառությունը այդ ճնշման տակ թթվածին տալն է փաստացի թոքերին որպեսզի այդ ճնշման տակ գոնե ինչ որ չափի թթվածին անցնի դեպի արյուն եւ օրգանիզմի կենսագործունեությունը շարունակվի ինչ վերաբերում է արհեստական շնչառության սարքերին ապա մենք այս պահին ունենք մոբիլիզացված միայն այս խնդրի լուծման համար արդեն մոտ 55 սարք առանձին, այսինքն ուրիշ ոչ մի բանի համար չօգտագործվող, որից ասեցի զբաղված է հիմա 5-ը, բայց սարքերի թիվը կմեծանա հատկապես Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի ներգրավումը, որտեղ մենք ունենք ևս 20 սարք թոքերի արհեստական օդափոխության, ինչպես նաև հատուկ չվերթով Չինաստանից եկող սարքերի թիվ ունենք մոտ 100 մի տեսակի, այդ եղավ արդեն 170 մոտավորապես սարք, եւս 5 թե 6 հիմա անգից չեմ հիշում, էլի նույն ինքնաթիռով կարծես թե մեկ այլ մոդելի, եւ եւս 50 սարք արդեն պատվիրել ենք, որոնց կեսը կլինի ապրիլի կեսին եւ մյուս կեսը մայիսի կեսին, ու այդպես շարունակ ձեռք բերում ենք, սակայն ամեն ինչ անում ենք եւ հուսով ենք որ դրանց կարիքը չպետք է առաջանա մեր բոլորի ջանքերի շնորհիվ։ Ամփոփենք եւի շնորհակալություն պարոն Թորոսյան այն հարցերի պատասխանները, որոնք չհարցրեցին քնչեցնել եւ չեն պատասխանվել առաջիկայում հարգելի լրագրողներ, կպատասխանի առողջապահության նախարարությունը։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն, ստացություն։